Վանաձորի բժշկական կենտրոնում բացվում է պաթոհիստոլոգիայի գերժամանակակից լաբորատորիա, որտեղ ուռուցքային հիվանդությունների վաղ հայտնաբերման հնարավորություն կլինի։ Լաբորատորիան մեզ կտա հնարավորություն նախ, որ մեր քաղաքացիները չգնան հասնեն Երևան և ժամանակին հայտնաբերվեն տարբեր հիվանդություններ, հատկապես քաղցկեղի հետ կապված, որը որ շատ կարևոր է մեզ համար, որպիսի այդ շուտ բացահայտելուց հետո կարողանան նաև բուժում գտնել։ Լիապույսն բոր այս ծրագիրը էլ ավելի նպաստելու է Հայաստանում օրեցոր բարերավող բժշկության ոլորտի զարգացմանը։ Օգներու է մայրաքաղաքից դուրս ապրող բնակչության համար ստեղծել հավասար հնարավորություններ։ Ազնավուր հիմնադրամի նախաձեռնությամբ և Հայաստանում Ճապոնիայի դեսպանության ֆինանսական աջակցությամբ կենտրոնին տրամադրված բժշկական սարքավորումները հնարավորություն կտան իրականացնելու կենսական նշանակության բազմաթիվ բարդ հետազոտություններ։ Ամուսինս շուրջ 15 տարի կենսաբանական հետազոտություններով է զբաղվել և ոլորտին ծանոթ լինելով հաստատեց ծրագրի կարևորությունը, քանի որ վերջինս թույլ է տալիս ախտորոշել քաղցկեղն ամենավաղ փուլերում։ Նորաբաց լաբորատորիայում նորագույն տեխնոլոգիաներ են ներդրվել, ինչի շնորհիվ հնարավոր կլինի արտասահմանցի մասնագետների հետ քննարկումներ անցկացնել, նրանց փորձի վրա հիմնվելով որոշումներ ընդունել ու փրկել մարդկային կյանքեր։ Ցանկացած բիոպսիա, բիոպտատ, օրինակ ուղուցքից փոքր մասնիկ կտոր կամ օրգան-օրգանի կտոր, որը հեռացվում է, ենթակա է ախտաբանա հյուսվածքաբանական ուսումնասիրության, նաև բջջաբանական այդ սարքավորումները այդ հնարավորություններ են տալիս։ Այստեղ փակում ենք մեր ամբողջ վիաբուժական ախտորոշիչ ցիկլը, վիահատությունը արվեց այստեղ հյուսվածքի գնաց ուսումնասիրության այդ լաբորատորիան, և այս պատասխանը տրվեց եզրակացությունը, այսինքն ամեն ինչ արվում է Վանաձոր քաղաքում։ Լաբորատորիան կսպասարկի տարեկան շուրջ 5000 շահառուի, լոռու և հարակից մարզերից, ապահովելով արդիական ախտորոշիչ ծառայության հասանելիությունը մայրաքաղաքից դուրս։ Սա մարզային առողջապահական համակարգում որպես այդպիսին առաջինն է, և կարելի է ասել նա ծիծեռնակն է դառնալու մեր մարզային առողջապահության համար։ Վանաձորի բժշկական կենտրոնը սրանով ընդլայնում է իր մատուցվող ծառայությունները և արցնում է իր զարգացման հաջորդ էտապ։ Ցանկացած վիրահատական միջոցառում, ցանկացած հետազոտություն անպայման պահանջում է հուսվածաբանական հետազոտություն, որը այսուհետ արդեն կարող է կատարվել այս լաբորատորիայում։ Սա մրցակցային չէ, սա ուղղակի նվաճում է մարզի համար և Երևանի համար, ինչ որտեղ բեռնաթափում, և կարևոր, որ մասնագետ կա։ Վանաձորի բժշկական կենտրոնից վստահեցնում են, ժամանակակից սարքավորումներով հագեցած լաբորատորիայում կատարվելու են ճշգրիտ ախտորոշումներ, հնարավորություն տալով պացիենտին պլանավորելու հետագա բուժումը։ Սերինե Սերոբյան, Թերեզա Հայրապետյան, Լուրերի համար։